Քերին ու Խարզեն. Քերին շատ կող մարդ էր, կողութին կաներ, անու Խարզեն պստիգ էր։ Էլավ կնած մատ Քերին էսաց, «Քերը, զի էլ տարխակի կողութին»։ Էսաց, «Խարզա, քումուտին կողութին չի կա, լա արը էրթանք»։ Էլան կացին ծառն տակ, էսաց, «Խարզա, դու կաց ըստա, իս իլնիմ ծարվե»։ Էսաց, «Վրետ իլնիս ծարվե, նա ֆեքը կա նապան»։ Էսաց, «Անձեղ բուն տրիր հանդե, տիլնիմ անու ծվիր կողնամ անչակախը»։ Քերին ինչ էլավ ծարվե, անձղկու ծվիր կկողներ, Խարզեն էլ էլավ, անու շլվար վարեն էխան, կողցավ անչակախավ։ Քերին վար էջավ իրը տակ, Խարզեն էսաց, «Ծվիր պիրիր»։ «Հապա, հիսնցնա մարդին»։ «Կու ծվիր անձեղ չակախավ»։ Խարզեն էսաց, «Քերը, հուրը քու շլվար»։ «Գիրիշկը շլվար չկա վերա»։ Էսաց, «Խարզա, հապա հուրը իմ շլվար»։ Էսաց, «Քերը, կայե դու տնեն չիս պիրիր»։ Էսաց, «Խարզա, ոլա, ինչիսի կստա, իմ շլվալ վարձի էր»։ Էսաց, «Կայե մնացիր ծարվե»։ Անել էլավ ծարվե։ «Ճողե ճող կան իրը»։ Շլվալ չկնդավ։ Դարձավ էջավ տակ, էսաց, «Խարզա, շլվալ չկնդա, կուրսավ կենաց»։ Էսաց, «Մարը, Քերը, դու զի փարեմ չր խսաբը, ոլա քու շլվալ իսնիմ կողցիր»։ Անել համա խասավ, Խարզը քամակ տպտպից էսաց, «Ոլա դու զի ոչ տկտրիս»։ Էլան կացին, ալթու կողութին չմնաց, որ չարեն։ Խաբար կնաց խասավ թակավորին։ Թակավոր հարման արավ, չկարցավ խաներ դուս։ Անել իպը երկու զապթիա, դավե մի դու անունց հերջիվ, անունց թամբը արավ, էսաց, «Գո դավենքի աշուկու մեջ, լա դուք չմոտ խսնեք դավին, լա զատնու աչք բռնեք վրա»։ Մհա ով տը կողնա ըզնա դավեն, ով կողնա տանը, երթեք բռնեք բերեք, ով կիլնը թող իլնը։ Զապթիեք աչք մոտեն թարթիցին, չթարթիցին, Խարզեն ըզդավեն քյփսիս տունինը։ Զապթիեք գիրիշքին դավա չկա։ «Հալ ինչը խանինք վարանինք, ընջերթանք թակավարը մոտ, մի վիս տկատրը, ալ ինչը խանինք»։ Էլան Մաղդեն արուկ կացին։ Թակավար էսաց, «Հուրը դավեն»։ Սիցին, «Թակավար ապրած կենաս, ոլա դավեն մի մոտեն կողցան, չակախանք»։ Թակավար մաջլիսը միտը, «Հապա ինչը խանինք, որ նա կողի խանինք դուս»։ Պարավըմ իրը, էսաց, «Իս էշտամ խանիմ դուս զանդավեն»։ Էսաց, «Որ խանիս դուս, կի կազան պարատը տանք»։ Պարավ կտներ դավեն դուրին կերաց։ Էլավ կյանաց, կյանաց Խարզը տուն։ Խարզեն տուն չեր, կնքտիր մենակ են։ Պարավ առից լաց, «Անցկում արսկում կթափ աչկիրուց»։ Սիցին, «Պարավ, ատու վրե կլաս»։ Էսաց, «Քորներ պարվու աչկիր, մեկ տղակ էր պարվուն, խիվանդը, կմերնը, դավումի սկուզը չկա»։ Անկնկտիրն էլ էլան, փշում միս տվին պարվուն, պարավ էլավ դուր։ Խարզեն տեմարից, էսաց, «Պարավ, ադ ինչ միսը»։ Էսաց, «Աստված շեմ պախնատուն, իմ լաչ խիվանդ էր, կացը նա խշուր միս տվին»։ Էսաց, «Տարզը, պարավ չխոատ փշուրը տված, իր թանք իս շատ տան»։ Պարավ մտավ տուն ինը, «Խանջարըմ իզար փուր, պ
պարավ ընկավ հատը մեռավ։ Քեշից ներքնտումվե, խուր փուրից ասպարավ խուրից։ Իրը թախ կնկտիր, էսած գորբա գորբելն է կնկտիր, դուզի տեք խեղտիլ։ Էլմել կացին թակավորին սիցին, պարավ գուրցավ։ Պարավ մել էլավ իրը մա թակավոր, էսած կուկա որզի իսան կող կնդնի։ Թակավար էսած դու կնդնիս, ինչ մրազ անիս իս կտան։ Պարավ կնաց, ընգավ տնիր, նա տնեն նա տուն, որտեղ կյա կսա։ Աստծու սիրուն իմ լաջ խիվանդը, աղտումիս արած տեղ, ծիտուն աղտումիս չկա։ Դուր կնաց չելավ, չուր կնաց քերու խարզը տուն, հանդեմարդ չկեր։ Կնկտիր սիցին, աստծու մադաղեն, մի մարտերուն քանիմ կպը միս տուր։ Էլան քասեմ տվին պարվուն տարավ, պարավ կիլնը տոր մահլազականը, ինչ ըղտանիմ նատուն ճանչնամ, տրան հիրճիվ տովըմ քյլս կլնի, համա հուր լուպ կտա, կզանը տրան վերեն կիա։ Քերը խարզեն էվարման դուր կկան տուն, կիրիշկին կխին տոր նշանուկը։ Մատան տուն սիցին, կնկտիր, նավավի կիրմի տուն։ Կնկտիր սիցին, մարդ չը։ Սիցին ախր հասոր մարդի կիրմի տուն։ Անունք սիցին, ոլոտ ու մարդ չի գիր, մնակ պարավը մի գիր, փշում ըխտումի ստարիր, անուլաջու խամար տեղ տարիր։ Սիցին ծիխեր նանացեք, հանիք զորտեղու խամարը տարիր։ Քերն էսաց, խարզա, էլի կախը ազմի տուր պրնին։ Պարավն էլ չխո գոմիս տարիր, կացիր մա թակավոր, սիր, իսկ ու կող կնտա։ Խլիսուն ասքար տուզի, իսյան պրնիմ։ Թակավոր էսաց, շատ աղեք։ Քերը խարզեն էլան, ադ հիրիկուն, խարզեն կողովըմ շլկից, բով տրին հինը, ընգան տրնե տոր, վար տոր կացին, քերին ձերի դումանչ կելսին, էզարվար տրան։ Չուր կացին թակավարը տուրնել նշանիցին, իկին ռահատ պարկեն կենան։ Խլիսուն շուտ պարավ էլավ, կենաց մա թակավար, թակավար բուլուկըմ ասքար իտու անու, պարավ արից կենաց, վար տուր կիա, նշանուկ ինտրնիր, ոլա էլ չգծավ երկերու խարզտուն։ Պարավ շիվարավ մնաց, ասքարն էլ կուշտըմ ասպարավ տպիցին, տարցան կացին մա թակավար, սիցին թակավար ապրաս կենաց, պարավ էսաց իս տուր նշանիրիմ, մինք վար տուր կացինք նշանուկ էր, պարավալ չճանչծավ ստոր։ Թակավար մալհազ արավ, պանըմ ուր կելխու արավ, պիրին հախպրը ճամբախ ոս կպրիցին, երկու զապթյա էլ մել տրին հանդե կարավոլ, զատնուկ այնան, գիրիշկին ընչ խալկ կիան ճրու, ով նանչ կզվը արնը զան պրնին, ով նանչ կզնած չկզվավ զոսկին արնը։ Խարզնել իպը, փափուլ եմ կարից հուր խամար, թամամ նիտը կես, տարավ իտը մանչ կպրին, զատ փափուլ խակավ հինը, երկու աման պրնիս ձեր կնաց ճրու, դուրը ինչ ոս կկա, ոտ կտնա վերա, մենք կպա ոտած տակ, մեկ խատել չմնաց։ Շուքի տու, մաղրաբի տու, կարավոլ քիր իգին սիցին, մի ոսկիկ քաղինք տանինք, կոմար չկզվա ոսկին արներ, որ պրնենք։ Էլանիկին իրիշկեցին, կղին ոսկի չկա, ազմենել տարած։ Ալին չխանինք, որ անինք, հաստիր թակավար մի վիստը զան է։ Կացին թակավորին սիցին,
Vola vaskik kohtsan. Mink chakakhank. Mink chatesank mart kazverkietin vor mink parneng pireng. La vaskik chka. Khazar mart katsin ikin chekitsank vav natarish. Takavar taja khazinem shinits khakhken zaten. Mej likh phara arav. Churs pulur lagami tu phuril. Կուպր խալից իլից ատ լղմիր լիկ կուպր արավ։ Քերը խարզ են երկու իրիկ տիր, աս թակավարը խզինեն կտրիցին։ Թակավարն էլ կնած, խզինը պյուլոր իտու պուրիր լիկ կուպր արավ։ Խարզ են էսած, քերը իլ երթանք թակավարու խզինից աղում պարախանինք, պիրինք ուտինք։ Կացին խասան լղմը պերան, խարզ են էսած, Քյարը, դու շատ ուստայիս, ընցը իս հիտիվքի կյամ։ Նանչ քյարին ոտ է թալ մանչ կպրին, չուր մեջք ինը կյնած մանչ կպրին։ Եսաց խարզը հապայս ինչ խանիմ, վարանիմ իս մնած մեջը։ Անել ոտ իտը վարդիվին, թրավ ընցավ, չանդեմ լիկ ոսկը արավ, իրը ոտ էլմել իտը վար քյարու թիվին, թրավ ընցավ։ Քյարին անսկում խորվավ մանչ կպրին, համակ կելող կերևա։ Խարզեն հուրմիտվի էսաց, կան զիմ քյարին կտիսնին, զան տճան չնան, զի էլ տճան չնան։ Տխարցնին կուն գիրվավնը, անել ուր անճարում բնեն ավե տսը։ Անել խանջարըմ էթալ ասքյարու ձեր, ասկելող կտրից արից կենան։ Արիս տարավ տուն։ Քարկնակ իրը սաց, ուրը քու քյարին։ Եսաց, արս կելող զարսքի։ Անունք էլ արին լաց վար քյարու կելխուն։ Խլեսուն թակավար ակախավ իրիշից խզինեն էլ մել տարած։ Կենած իրիշից ճանդակըմ գոմանչ կպրին։ Փուրիցին խանիցին տուս։ Մարդ չճանչեցավ նա ինչ մարդ էր։ Դուար արին տարան թլցին վար հախպրը ճամխին։ Կարավոր տրին հիրճիվ, կարավոր քիրուն թամբա արին։ Վավ ընչ վերեն լա բռնեցեք։ Դալալ տվին կանչիլ, վար մարդ չմնատուն։ Մենել յան ճրու թը կնըք։ Խարզեն չխո կտնա։ Անել ուրաման առից, կնաց ճրու, կխը քյարու ճանտակ կո հատը։ Անել չխո կայնիր հատը։ Մենք իյանքը կան, մարդ չիրիշկը հինը։ Քարկնըկ ընչ կնաց, սերտ մրմրաց։ Խարզեն խասավ, ակուցըմ էզար անու աման կուտրից։ Կարավոլքիր իկին տպրնեն, սիցին դու վրե կլաս։ Խարզեն էսաց, հապա ուրաման կուտրիր անամանապով կլա։ Կնկնել էսաց, իմ աման կուտրիր, վարյամ տուն, իմ իրի կզիտը տպը, անու հապով կլամ։ Զապթի են էլ էխան երկու կուրուշ իտու, էսաց, կնատուն, միլա։ Դուր խաբար տվին թակավարին։ Տեր տիրական չկա անջանդակին։ Թակավարը աղջիկ էսաց, չադրըմ զարկեք զի խամար, ադջանդակն էլ թլցեք իմ չադրը տոր, ադջանդակը կարավոլ իսնիմ։ Խարզեն քարգնգան էսաց, թղթանին հանդե հիսին պան կտնամ։ Ադել ինչ արավ, խարիր կուրուշ իտու, էշըմ առից, աշչվանք դիր կապից վերա, համմեն օր կիրթեր պետը։ Նանչ կմտներ կիրթեր, վար կիրթեր խաղ կսեր։ Թակավարը աղջիկ էսաց, նա ինչ մարդը դայմա ատ խաղ կսը։ Կանչից իրը չադր էսաց, ատ դուր տյաս։ Շիվար մարդիմ, կիրթան պերըմ պետ կպիրիմ իդարականին։ Էսաց, Քու պերպետքին քանը կուրուշը։ Էսաց, իրիկ կուրուշ։
esaț. Halem cu petăkin iscătam, năstăp șum zruță, im sobărca. Năstav, bom hit zruțit esaț. Zi dastur tu, isilnim tur, puzim cam. Esaț. Im chem varchit șica, pahanam tu pahis. Esaț. E natil capă imat, tălățeri părnă, ciuris iam, puzim cam. Văr el aftus, an til cătriți, herken tilăm capițină, gănați mat eș. Hama las hasav, aș geandac capiți var ișum, eș zur geandac ariți, gănați tu. Inc tarțav, mat ahcic. Năstan handă, ciur hălisun, zruțițin. Esaț, hanăm lusav, zidastur tu isirtam. Esaț, de ki dastur, gena. Elav irișchiț, hapachite, eș cehocațir. Hama elaț, brat, i tu manciur kelhun. Takavora ahcic esaț, atin ce lav ki? Esaț, vola tu im tu navrițir. Imi daren, im ceșcătirun, an mec eșneș. Takavora ahcic elav irișiț, Mânci eșca, mânci el geandacca. Esaț, tu vreca las, iscu ișu kinka tam. Takavara ahcic elav, genaț mather esaț, elaț pană, mink ascua haning tus. Esaț, gena dalal tu cancil, na coh voarne, ca zing baluane, izan tanim tarhan. Na megel kral kiru amutun, ischem kana hamartu zruce. Harzenel elav, băsta genaț mat hakavar, esaț, na panir men isni marir. La tu te invis cătrisel, tu kitis, izin tu, mec panelka is anim, im katal ki halale. Esaț, ce ischem kete tu inștanis? Esaț, istăiam muscovut hakavur cugnam pirim. Esaț, vor tu atars pamanis, tu mectere tarhanis. Esaț, hoșam zi hamar kene, karsun hat zangak. Kenit, i tu hine, anel askioș zinit, e hantik, zangak tit kahit anumaziruț, patatit, ită ce-a întâlnit, genați!